Բարև ձեզ, իմ զրուցակիցն այսօր Շվեյցարիա-Հայաստան խորհրդարանական խմբակցության գլխավոր քարտուղար Սարգիս Շահինյանն է, ով նախաձեռնել է Հայաստանում և հիմնել է, հունվարին արդեն հիմնել է դիփոփ կառավարման ինստիտուտը, որի նպատակն է նպաստել Հայաստանում քաղաքական մշակույթի փոփոխմանն ու նաև ապրիլին կայանալիք ընտրական գործընթացներում ունենալ իր դրական ազդեցությունը։ Բարև ձեզ, պարոն Շահինյան, դուք դիփոփ ինստիտուտի կառավարման ինստիտուտի, կամ ինչպես անգլերեն ասվում է, Institute for Governance-ի գործադիր տնօրենն եք։ Նախ, ինչու նման անհրաժեշտություն առաջացավ հիմնել այս ինստիտուտը Հայաստանում, որի էջը երբ մտնում ենք, առաջին այսպես գլխավոր խնդիրները դրված է, թե Հայաստանի բնակչությունը ինչու է լքում Հայաստանը, Հայաստանի բնակչությունում կա, Հայաստանում կա բնակչության ճգնաժամ, թվի նվազում, և հայտարարել եք, որ փորձել եք ուսումնասիրել պատճառներն ու առաջարկել հաղթահարման ուղիները։ Խոսենք նպատակի մասին, ինչու ստեղծվեց ինստիտուտը։ Շնորհակալություն, ԱԲԱՊ-ի բնակեցման խնդիրը հիմնական սկիզբը եղավ այս գործունեության, որը կանադահայ Վահան Քոլոլյանի կողմէ նախաձեռնվեց, և 2013-ին արդեն զեգույցը ներգայացվել, թե որոնք էին հիմնական պատճառները այս ժողովրդի արտագաղթի, և նրանք բավական հստակ պատկեր տվին, որոնք կարևորակույնները ինչ խոսք դա դնդեսական իրողության վադացումներ, իրավական դաշտի, դիասեմ, անգարկությունը և անվստահությունը, և սա արդեն պերում է այդ երզրագացության, որ Հայաստանի անվտանգության խնդիրը քերակույնը դարձավ, և դա արդեն ունի իրենց սարսափելի հետևանքները, որոնց հանդեպ չի կարելի հարգել այս մեծ վեցամյա գործունեությունը, որ դանում ենք դատարանա իբր տեղորայք, բայց տիրախավորում է ինչ խոսք այն է, որ մենք կարողանանք, ոնց որ ասեցիք, ստեղծել գուցե ոչ մի փոփոխություն, այլ զարգացում քաղաքականության մշակույթի, և ինչ է նշանակում սա։ Նշանակում է, որ այդ հնարավորությունները, որոնք իրականության մեջ որևէ ընդրարշավի ընթացքում գործածվեն, ագնհայտ է, որ չեն կարողանում նպաստել ժողովրդի ընդրականության մեջ, այսինքն ցանկացած անձնավորությունը, ում դուք կարող եք դուրս գնալ այս պահուս և հարցնել, թե որոնք են ձեր հիմնական ցանկությունները, դեսնում եք արդյոք մի հնարավորություն այս ձեր ցանկությունները իրականանալ որևէ այդ 9 կամ 10 կամ գոսակցությունների մեջ։ Շատ նվազ անձնավորություններ պիտի կարողանան ձեզ հստակ պատասխան տալ, և սա ինչի, որովհետև եղած ծրագրերի մեջ, որոնք իհարկե շատ կարող ենք ասել բարձր քննադելի են, որոնք նույնիսկ իրենց նիշը շատ բարձր է, այսինքն ցանկությունը ինչ խոսք, այդ է, որ մենք բոլորս պիտի ուզեինք, շատ քիչերը, չսելու համար ոչ ոք, չի կարողանում հանրության բացադրել, թե ոնց պիտի հասնի, այսինքն վերնակիրը շատ կայտակղիչ է, բայց ոնց պիտի հասնի այդ բանի, այդ նպատակի շատ քիչերն են ասում։ Պարոն Շահինյան, ներողություն, 2016-17 թվականը թերևս ես կառանձնացնեմ Սփյուռքի հետաքրքրությունը դեպի Հայաստան կոնտեքստում, որովհետև մինչև 2016 թվականը, մինչև ապրիլյան պատերազմը և 2017-ի այս կայանալիք խորհրդարանական ընտրություններն ու գուցե նաև հուլիսյան դեպքերը, Սփյուռքը ինչ խոսք ներգրաված էր Հայաստանի թե ներքին կյանքի կազմակերպման, թե արտաքին անվտանգության, թե ցեղասպանության ճանաչման և թե Լեռնային Ղարաբաղի կարգավորման գործում, բայց այս անգամ ազդակները, որոնք գալիս են Սփյուռքից և ներգրավվածությունը կամ ներգրավելու հայտը, գալիս է արդեն ներքաղաքական կյանքին, ներքին քաղաքական պրոցեսներին, ընտրություններին, քաղաքական մշակույթի փոփոխությանը։ Այս ուզում եմ հասկանալ, ինչու մեկ են Սփյուռքը հետաքրքրվեց կամ անհանգստացավ Հայաստանի ներքաղաքական կյանքով, որն էր այդ հիմնական ազդակը, որը ստիպեց Սփյուռքին հայացք դարձնել Հայաստանի ներսում կատարվող գործընթացներին, արդեն ոչ որպես աջակցող, այլ նաև պահանջող։
Գուցե բահանջկի հետ կապված դա տնենք երկրորդ կետնի վրա, դա իրազեկման խնդրի հետ կապված է և բաճարները կարող եմ երկուքի բաժանել։ Առաջինը նախևառաջ, որովհետև ճգնաժամային մագարտակը, որ ուր հասավ Հայաստանը, այդ չափի է, ուր որ արդեն ոչ շաբաթ այլ օր, այլ մի ռոպե չի կարելի գործնել։ Իսկ երկրորդը այն էր, որ Սփյուռքը, և ևս մի անգամ ես ընդգծում եմ, որ Սփյուռքի մասին չի կարելի եզագիցևով խորիլ և խոսիլ, այլ պետք է բազմազան լինի։ Այո, Սփյուռքը բազմաշերտ է, բացարձակապես, և յուրականչուր համայնքը, յուրականչուր կուսակցությունը, նույնիսկ եթե դարասված լինի դարբեր երկիրներում, ունի իրեն դարբեր հայացքները։ Բայց հոս արդեն հարաճացավ յուրականչուրի մասնակցության պատասխանատվության խնդիրը, այսինքն հասկանալ, թե միմիայն պոպուլիզմով չի կարելի խնդիրին մոտենալ, և նույնիսկ, այսպես ասեմ, մագերեսային հայրենասիրությամբ, այլ պետք է արդեն իջնալ մի քանի նիշեր ներքև, և այսինքն կարողանալ առաջին հերթին մորթի վրա հասկանալ, թե որոնք են բացարձակ առաջնահերթությունները Հայաստանի քաղաքացու համար։ Եվ որոնք են դրանք, Սփյուռքի հայացքով, եթե նայենք, որոնք են մեր Հայաստանի քաղաքացու առաջնահերթությունները։ Ասեմ, որ Սփյուռքի աչքով այլևս պետք չէ նայվի դա, այլ պետք է նայվի նորմալ անձի տեսակետից, այսինքն Սփյուռքը պետք է դադարի դա տեսնել Սփյուռքի աչքով, Սփյուռքը պետք է հասկնա, որ հոս գա մի խնդիր, որը բահանչում է Իրանից խորիլ հայաստանագենտրոն ձևով, այսինքն մենք ունենք երկու տարածք, իրականության մեջ մեկ տարածք, այսինքն Հայաստանը և Արցախը, որում վրա գհոլովվի ներգա մեր պատմությունը։ Եվ մենք կարող ենք ընդհանրապես հասկանալ կամ, որ մենք կորոշենք երևակայել, թե ոնց պիտի ընթանա մեր պատմությունը հարաճիգայում ռեալ այս ունեցած 44,000 քառակուսի կիլոմետրի վրա, կամ կարող ենք շարունակել ուղղակի երազել և երազանքի մեջ շարունակել բահել ինքիզ ինքնիս, հոն ուր որ մենք քերակույն խնդիրներ պետք է լուծենք, հոն արդեն պատասխանատվության խնդիր է, և կարողանալ դալ Հայաստանի բնակիչի այդ հասկացողությունը, որ մենք ոչ միայն խոսքով պատրաստենք կորձել, այլ ներգա ենք ձեր միտքի մեջը, և ոչ արդեն ձեր, այլ մեր սարկած միտքի մեջը մենք մտել ենք և դալիս ենք մեր մասնակցությունը։ Եվ այս ամենի կոնտեքստում որն է դիփոփ կառավարման ինստիտուտի դերը։ Ճիշտ է, այսինքն դառնալ մի կորձոն, մարդկանց քաչալերելու, խորելու, սակայն ոչ պոպուլիստական կետնի վրա, այլ արգումենտների վրա, քաչալերել է հնարավորությունները զանազան կուսակցությունների, միասին գալու վիճելու, շատ գարձր նույնիսկ ձևով վիճելու, սակայն մնալու կորրեկտ իննպաստ մի լուծման։ Եվ ոչ մի միայն կարողանալ ինքիզ ինքնին պատճառաբանել, իրենց ներգայությունը պատճառաբանել ընդրողի աչքի առջև, պարզապես ասելով, որ դու ինձանից ուղղակի բագաս կարևոր ես, կամ բագաս կորձ ես արել։ Սենց կորձել մեր բանի մեջ չի մտնում, մեր ոչ ստիլի, ոչ հասկացողության, ոչ այլ մշակույթի մեջ մտնում, բայց դա արդեն պետք չէ լինի մեր ստիլը, այլ մենք ցանկանում ենք, որ դա դառնա այստեղի պատմությունը։ Շատ լավ։ Պարոն Շահինյան, ձեր կայքում գրված առանձին բաժին կա, որը վերնագրված է ապրիլը իմ ապագան կամ ապրիլն իմ ապագան է։ Ապրիլին անցած տարի ապրիլի 2-ին մենք ունեցանք քառորդյա պատերազմ և այս տարի ապրիլի 2-ին մենք ունենք խորհրդարանական ընտրություններ, որտեղ դուք նաև որի աջակցման համար, որի թափանցիկ և վստահելի անցկացման համար ինստիտուտը նախաձեռնել է բանավեճերի շարք, ունի նաև սոցիալական գովազդներ հիշեցնող փոքրիկ վիդեո ուղերձներ հանրությանը ուղված, և գլխավոր թեզը, որը արձարծվում է ձեր ինստիտուտի կայք էջում, հետևյալն է. ստիպել կամ հասցնել Հայաստանի քաղաքացուն, որն ընտրություններում կարևոր գործոնն է, որպիսի մեծ մասը, ովքեր ներգրաված են ընտրական մեխանիզմներում, ընտրակեղծարարական մեխանիզմներում ավելի շուտ հրաժարվեն այդ գործիքները կիրառելուց, մասնավորապես ընտրական կաշառք վերցնելուց։ Այ ինչպիսի մեխանիզմներ եք ստեղծել դրա դեմ պայքարելու համար և ինչու եք կարևորել ապրիլյան ընտրությունները այս անգամ։
Ուրեմն մի քանի հարցեր ենք միասին եք տվել, առաջին հերթին սկսենք վերջին գետից, այսինքն կարևորություն ապրիլյան ընդրություններին։ Ակնհայտ է, որ մարդկանց հուսալուկությունը արդեն հասել է բացարձակ բարձր մակարդակի, այդքան որ մարդիկ բացեիպած հայտարարում են, որ իրենք պատրաստ են իրենց մասնակցությունը, այսինքն իրենց քվեն ռամցնելու այդ գուսակցության դաշինքին, որը ավելի շատ է իրենց դալու, իրենց կաշարելու։ Ով հայտ է ներկայացրել, այո, գնելու այդ ձեռը։ Այո։ Եվ սա արդեն սարսափելի մի իրողություն է, քանի որ հոն գուկանք ձեր առաջին հարցումին, այսինքն ինչի համար այս տեսակ այլասերված քաղաքականության հասկացողության ենթարկվել, դա դանելու է մեր գործանման։ Եվ արդեն հոս ասում եմ մեր գործանման, այսինքն հայության գործանման, որտեղ ես չեմ կարող դարբեր ձևով որակավորել Ալավերդիի կամ Գեղարքունիքի կամ Երևանի Գեղարքունիքի կամ Գորիսի Երևանի հայու հասկացողությունը իրեն բեդության հանդեպ, իրեն իշխանության հանդեպ, կան ես, որովհետև յուրաքանչյուրը ունի իրեն բարդականությունը։ Եվ բեդականությունը բռնադիրություն չի, բեդականությունը կնշանակե, որ իշխանությունը ուրիշ բան չէ, այլ ձարան ժողովրդին, որպեսի իրեն կարողանան բաստել, որպեսի շարունակե ոչ միայն քոյադևե, այլ պարկավաջի, այլ աջի, այլ ստեղծե, այլ թարնա այդ ինչ որ իրականության միշտալ երազել ենք։ Բագաս կարևոր ժողովուրդ չենք եղած, քան մեր հարևանները կամ ընդհանրապես այլ ժողովուրդներին։ Պետք է նաև չափազանցել մեր կարևորությունը, այսինքն ուզում եմ ասել, որ ազգայնական ձևով ես խուսափում եմ ընդհանրապես մոդենալ իմ բաճարապանությունը իբր ազգ ուրիշների հանդեպ, բայց ոչ բագաս։ Եվ միջոցները։ Խոսեցաք տեսահոլովակների մասին, որոնք 4 հատ տեսահոլովակներ են, որոնք կարելի է մեր գայքի վրա Depop AM երթալ և տեսնել, դարաձել, կարողանալ նեյուգես 1 կամ նեյուգես ռոբեանոս հոլովակներ են, որոնք բացարձակապես անգուսակցական են, և իրենց թիրախավորումը հենց այդ հասկացողությունն է մեր պատասխանատվության, այսինքն մասնակցության պատասխանատվության, ընդրողի պատասխանատվությունը իրեն ընդրվածին հանդեպ և ընդրվածին իրեն ընդրողին հանդեպ։ Պարոն Շահինյան, կառավարության հետ որևէ կերպ, Հայաստանի կառավարության հետ որևէ կերպ համագործակցում եք կամ որևէ կերպ աշխատում եք, ինչպիսին էր նրանց արձագանքը ձեր ներքին քաղաքական գործընթացների նոր մշակույթ բերելու հայտի վերաբերյալ։ Ցեզ ասեմ, որ մենք համագործակցում ենք կամ փորձում ենք համագործակցել բոլոր եղած քաղաքական կորձոնների հետ, այսինքն մենք բաց ենք և մեր մամուլի ասուլիսին հրավիրեցինք բոլոր տաշինքներին, ներգայացուցիչներին, հենց որպեսզի կարողանայինք հետերնին չափվել այս հարթակի վրա։ Ասեմ, որ արձագանքը պիտի լիներ ավելի քաչալերի, քաչալերական, եթե դարբեր հասկացողություն լիներ ընդհանրապես այս նոր մշակույթի հանդեպ։ Կարծեք թե այս նոր մշակույթը արդեն լիովին չի ակնկալվել, մենք թևաթափ չենք լինելու, շնորհակալ եմ իմի ճայրոս, որ ուղղակի կարող եմ նրա մասին խոսել ձեր հաղորդման ընթացքին, քանի որ սա ինչ խոսք, պիտի նպաստե այս հասկացողության և մշակույթի դարազման։ Այսինքն արձագանքը բացասական էր։ Բացասական չէր, բայց ինչի եք եկել մեզ ինչ-որ բան սովորեցնելու, հա։ Ոչ, այդ բանը ես չլսեցի ոչ մեկուց, այդ մոդեցումը չլսեցի ոչ մեկուց, ինչ որ մի գողմինտ բան է, հանգստացուցիչ է։ Սակայն պետք է ասեմ, որ թափը չի գար, ինչ որ իրականության մեջ տեսահոլովակների լայքերի քանակությունը ցույց տվավ, ինչ որ արդեն մեզ ավելի մեր հույսը ուղղակի կբացի։ Եվ հույսով ենք, որ դա արդեն դարազբի պետք եղած ձևով Հայաստանի դարազաշրջանում։ Շատ լավ, եւ վերջին հարցը, պարոն Շահինյան, կար նաեւ այսպիսի մեսիջ կայքում, որ այս ինստիտուտի գործունեությունը լինելու է ոչ կարճաժամկետ, այն ունենալու է երկարաժամկետ
նպատակ, որպեսզի կարողանաք բերել կամ փոխել Հայաստանում առկա քաղաքական մշակույթը, այ ինչպիսի միջոցառումներ եք նախատեսում իրականացնել երկարաժամկետ կտրվածքով։ Կան արդեն ծրագրեր։ Ձեզ ասեմ, որ առաջին հերթին մենք պետք է վերլուծենք ընդրություններից անմիջապես հետո դեղի ունեցած հետևանքներուն մեր դարած գործունեության և ինչ խոսք ընդրությունները, այսինքն ինչպես որ պիտի ընթանան ընդրությունները, ինչ տեսակ որոշումներ պիտի առնվին ժողովուրդը, ինչպես պիտի արձագանքի այս ընդրություններին, սա մեզ արդեն ցույց պիտի տա, թե իրականության մեջ արդյոք մեր դարած գործունեությունը ճիշտ ճանապարհի վրա է, թե ոչ, որովհետև այս էլ գա, այսինքն մենք պետք է սովորենք, մենք բացարձակ իրականության սեպագանադերները չենք, պետք է տեսնենք, թե ուր գուցե ճիշտ կործել ենք, ու գուցե սխալ կործել ենք, այսինքն ոչ ճիշտ միջոցներն ենք կործածել, ուր որ ընդհանրապես կարելի է լավացնել։ Նրա վրա մենք պիտի սկսենք, պիտի ավելցնենք, պիտի հավերժացնենք, ասեմ նաև, որ մեր հրաց գործունեությունը ճիշտ է, իմ անձնական մասնակցությունս ավարտվում է մայիսին 31-ին, հետո ինչ կլինի, դա արդեն չգիտեմ, բայց դիպոպ ինստիտուտի գործունեության սերմը, գուդը արդեն լավ մտած է Հայաստանի աշխարհի մեջ, և ամեն ինչ պետք է անենք, որպեսզի դա կարողանա դառնալ կարևոր արմատացած ծառ, դա արդեն հետական ցույց պիտի տա։ Շատ լավ, շնորհակալ եմ պարոն Շահինյան հրավերն ընդունելու և հետաքրքիր զրույցի համար, շնորհակալություն նաև ձեզ, շարունակեք հետևել Սիվիլնեթին։